Ես որ ուզում եի ասել, որ այդ հարցի հետաձգումը, որ հետաձգենք, հետո օրենսդրական փոփոխություններ անենք, մենք դրա դառը փորձում ունենք կապված վիճակախաղերի հետ, երբ մենք օրենսդրական նախաձեռնություն ունենք, որով պետք է սահմանափակենք վիճակախաղերի իրականացումը, այսինքն բուքմեքերական գրասենյակների իրականացումը, խաղերի իրականացումը Հայաստանի Հանրապետությունում, և ես այն ժամանակ ասում էի, որ ժողովուրդ ջան, 80%-ը վիճակախաղերով զբաղվում է օնլայն դիրույթում և ոչ թե գրասենյակներում, մենք եկանք նման բանի, որ եկեք սպասենք, լավ, հիմա էսի անենք, մենք մի տարվա ընթացքում կքննարկենք և օնլայն էլ բան կանենք, հիմա եկել անենց իրավիճակ, որ մեր ժողովուրդը պարտադրված Իրաստանն են, և վիճակախաղերով զբաղվողների մարդկանց թիվը կտրուկ մեծացել է, աճել է, մարդիկ վիճակախաղերով են զբաղվում, բայց մենք թերացել ենք, ես էլ իմ հերթին թերացել եմ, որ այդ արգելքները չենք դրել, այդ աշխատանքը, որ մենք անցած տարի ոգերված ասում ենք, դե փակենք գրասենյակները, օնլայն էլ հեսա շուտ բան կանենք, բա ոնց, հեսա շուտ մի անգամից միջազգային փորձ ուսումնասիրենք, բան անենք, բերենք տեղայնացնենք, ոչ մի բան չենք արել։ Ես ձեզ չեմ ասել, որ այդ աշխատանքները կարող են արվել, ես դրանով մեր փորձն եմ ցույց տվել, որ այդ որ սպասեք, լավ կանենք, դա այդքանը տենց չի, մի քիչ առաջ ցեմենտի հարցն էր տենց, վերի քննարկեցինք, մի տարի հետո, մի տարվա ընթացքում, բա ոնց, հեսա փորձը ուսումնասիրենք, հարց չկա, մի տարին անցել է, բերել ենք եւս 3 ամսով, հետո հասկացանք, որ 3 ամիսները իմաց չունի, միջով տարվա վերջ մտցրեցինք, սա եմ ասացը, ու կխնդրեմ, ես խառը ժամանակ դա լիագումար նիստի ժամանակ հնարավորնից քիչ զգացմունքային ելույթներ լինի, շնորհակալ։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, այդ ինքնակնդատական մոտեցումը ես ինձ վրա էլ եմ վերցնում, հա, մենք որոշ տեղեր կա մի քիչ ավելի դանդաղ ենք, բոլորս ա վերաբերում պիտի, եթե չեմ սխալում, նոյեմբերին էր, չէ՞, ժամկետը բուքմեքերական կետերի, ուրեմն մինչև այդ ժամանակ պիտի փորձենք այդ լուծումները տանք, բայց ոչ մեկը չէր սպասում, որ մարդիկ այս վիրուսի պատճառով ստիպված տանը պիտի նստեն ու ուրիշ ավելի հետաքրքիր բան չգտնելով օնլայն խաղային։